Տերում հարցազրույցն է մեր տաղավարում այսօր հաթոքան զնարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն է։ Պարոն Մարուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հայաստանը դիմել է Մակիան վտանգության խորուրթ Լեռնային Ղարաբաղի հարցով արտահերթ նիստի պահանջով, ինչ արձունք է կակնկալում, պարոն Մարուկյան։ Գիտեք, հստակ արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ նշված է արձունքները շատ տարբեր կարող են լինել, որը յուրը մեկը չի կարող կանխատեսել, թե ինչ արձունք կարող է լինել։ Մեր ակնկալիքն այն է, որ Մակի համապատասխան քննարկման արդյունքում համապատասխան որոշումներ են տունի օրինակ կարող է որոշում լինել որ մակի հումանիտար աջակցության հումանիտար գրասենյակի աջակցության միջոցով հումանիտար օգնություն տրամադրվի փաստաբակ հումբուղարքի եւ վերջին հաշվով նաեւ արտահայտացյալ միջազգային դատարանի միջանկյալ որոշման կատարման վերաբերյալ նաեւ բանաձև լինի որ ադրբեջանին եւս մեկ անգամ Պարտադրի Իրաքանական ուժունեցող Դատանի միջանկյալ որոշումը ի կատարածելու։ Առնվազն ես պային կարող եմ ասել, որ մենք ունենանք քնարկում։ Մնացած մասով թե ինչ քայլեր կարող են լինել, ինչ որոշումներ կարող, ե կարող ե խորդը, Ա, է Մակյավիտանական խորհուրդը իրականացնել, գիտեք, զինանոցը շատ մեծ։ Այլ բան է, որ այդ զինանոթի զինանոցի որ գործիքը կկիրառի Մակյավիտանական խորհուրդը, կկիրառի թե չի կիրառի ընդհանրապես։ Եվ ինչ հետեւություններ կար við քննարկման արդյունքում։ Ո՞ր օրը հայտնի արդեն։ Օրը դեռևս հայտնի չէ, կարծում եմ մոտ օրեր է ամերիկյան նախագահությունը համապատասխան որոշում կայացնի այդ որոշման մասին։ Կլինի հայտարություն, ինֆորմացիա կտրամադրվի, բայց այնու որ մենք գիտենք որ քննարկում կլինի արդեն քանոր կադիմում։ Դա կանհայտ է։ Պան Մարոյան, Լաչինի ապաշրջափակման հարցով անցյալ տարվա դեկտեմբերին արդեն իսկ եղել է Մաքի անվտանգության խորհրդի նիստ։ Մենք տեսանք, որ հնչեցին բազմաթիվ ոչ հաստատական հայտարարություններ, եղան նաև հաստատական հայտարարություններ կարևոր խաղացողներից, մասնավորապես Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Նորվեգիան, Իռլանդիան, Մեծ Բրիտանիան, որքան էլ զարմանալի է, շատ հաստատական ադրբեջանի կառավարությունը կոչ արեցին ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Ինչ հաջորդեց դրան էկոակտիվիստներն էին։ Ադրբեջանը մասնակի բլոկադան փոխարինեց լիակատար բլոկադայով։ Հետևաբար, ինչու եք այս անգամ այլ արձուն կակնկալում Մակյան վտանգության խորհրդի նիստից։ Շատ լավ վերյութություններ, որ ծայր թվարկած երկրները արեն հայտարություններ, հաստյական հայտարություններ, սակայն Ադրբեջանը ոչ թե այդ հայտարություններին է ansածել, այլ ընդհակառակը ցուցություններ է կատարել։ Եվ նաև միջազգային հանրության կողմանու վստահության կառուցման, քայլեր կատարել նաև Դերնեի Ղարաբաղ-Ադրբեջան երկխոսություն ունենալու համար Ադրբեջանը անում է ընդհակառակ քայլերը։ Եվ ես իմաստով ինձ հույսն այն է, որ միջազգային հանրության այդ կարևոր դերակատարները, բնականաբար, միացյալ նահանգների առաջնորդության որտեղ միացյալ նահանգներն է այսpaidի նախագահում, Մակիա մտանգության խորհրդում հա պատահဆောင် որոշումներ կայացնեն այսինքն այն հայտարարությունները որ մենք ունենք մենք ունենք բայց այդ հայտարարությունները կյանքի չեն կոչվել այդ հայտարարությունները հողի վրա փոփոխության չեն ^{*} բերել եւ այ դուք ինչպես նշեցիք մենք ունենք ընդհակառակը դեպի վադ տարածում փոփոխություն որովհետեւ այն ժամանակ երբ որ քննարկումը եղել էր երբ որ մենք դիմել էինք 8 ամիս առաջ հա լաչինի միջից գոնե հումանիտար բերներ էին մտնում ռուս խաղապահ ուժերի միջոցով Հուլիսի 15-ից մենք գիտենք, որ Laçinի միջանցքը ամբողջությամբ փակված է։ Միայն Կարմիր Խաչի մասնակցությամբ հիվանդների հաշատ ցաներ վիճակում հայտնված հիվանդների տարհանում ունենք։ Ինեն էլ դուք գիտեք ինչ եղավ, որ Կարմիր Խաչի մեքենայից Ադրբեջանը ըստ էության առևանգեց։ Քաղաքացուն Թող տվեք նկատել անպատի շտաբը։ Գիտեք, անպատի շորը, եթե ով պետքա պատժի, Կարմիր Խաչը պետքա պատժի մեր ճինաշովնե վադրբեջանը քննի դրել որ կարմիր խաչի գործնությունն էլ դելեգիտիմացնի եւ նրանցը վաստակության վրա ազդեցություն ունենա որ այդ գրասենյակն էլ փակվի վերջնականապես, հետեւ նման պահանջներ հնչում են Բաքվից, որ Ստեփանակերտուն գործող ներկայացուցությունը նույնպես պետք է փակվի եւ պետք է տեղափոխվի Բաքու եւ Բաքվից պետք է գործեն։ Մյուս կողմից եթե Ադրբեջանը շարունակ հաղթում է նարատիվների պատերազմում, ապա հիմա միջազգային հանրությունը ստիպած է կամ չի կարող աչք փակել կոնկրետ 4 փաստերի առաջ duk ink'ter etel nshetchik vor karmir khach'i marthasirakan okhnotsyuna teg ch' hasav kornizorum ais pahin kangnats'e hayastanits' ugharkvats humanitar okhnotsyuna maki igrasenyaki portsagetnern aits'elets'in kornizor yev teselen ta yev haytararuts'en arel hetevabash pasteri ch'nshman tak karogh e ayn u amenayniv anvtanguts'yan khororhtum kayatsvel ayl mes hamar drakan vch'ir gidek merak'ankali k'da e yev ez es asem ais ankam meng nayev unenk շատ հայտնի իրավապաշտպան կառույցների միանշանակ գնահատականներ, օրինակ Human Rights Watch-ի գնահատականը կա, ՄԱԿ-ի ցորցագետների խմբի գնահատականը կա։ Մի քանի օր առաջ միջազգային քրական դատանի նախին գլխավոր դատախազի Մարամասեն Զեկույցը կա պատรัสтвоր Ադրբեջանը մտադրված է ցեղասպանություն իրականացնել, եւ ընդեղ էթնիկ զտման հետ կապված բավականին մարամասեն իրավական վերլուծություն կա, եւ ես ձեզ ասեմ, ինչն է շով միջազգային իրավունքը, նաեւ կառուցվում է միջազգային հայտնի իրավաբանների ներկայացրած քարտիքների հիմա վրա եւ հիմա նայ միջազգային մամուլը ողջամասը շատ դուսաբանել է նաեւ նախին Ղախոր դատախազի այս զեկույցը եւ ես իմաստով ճնշում կա ադրբեջանի նկատմամբ եւ ճնշումը գնալով մեծանում է նայեւ եթե դուք նայեք վերջին օրի ադրբեջանի հայտարարությունները կեղծ հայտարարություններ այն մասին որ Հայաստանը զորք է կուտարում կուտակում սահմանի վրա որ ամբողջությամբ սուտ է վերնային Ղարաբաղում պաշտպանության բանակը զորքերը տեղաշարժում, ամողջությամբ սուտ է։ Շատ արարական միջապես այս հայտարություններ են հերկվում են, բայց ça խոսում է այն մասին, ադրբեջան է, է, որ Ադրբեջանը տեսնելով որ նարատիվների մակարդակում, հայտարությունների մակարդակում հիմնականում հայտարություններ արվում են Տիրախային, ընդդեմ Ադրբեջանի, Լաչինի միջանցքի վերաբացման, հումանիտար այդ ճգնաժամի դաթարեցման, մարդկանց ցույլտալու, որ ՍՆՈՒնտ-ի աշխային անվտանգության պարագաներ, բարենային արաշնահերթ մթերքներ ստանան նրանք փորձում են հողի վրա նոր provokatsianer հրարել եւ ես իմաստով նաեւ գիտե դիվանագետներ են աիցելել կորնիձորի լաչինի միչանսկին հարող տարածք եւ տեղում գնահատել իրավիճակը որ վերները կանգնած սпасում են եւ նաեւ փորձագետների մասին դուք ասացիք նաեւ մոտորերես շատ ավելի շատ աիցեր են սпасում ովհետեւ շատ են բայց պահանջները զլմներից, միջազգային տարբեր կարգույցներից, բարեգործական կարգույցներից, որոնք նույնպես ուզում են ինչ-որ կերպ օջակցել, ինչ-որ կերպ ինչ-որ բան անել, բերներ տեղափոխել, բայց հարցը նայ է որ այդ բերները տեղ չեն հասնում։ Լավ ասենք, գնան այդ բերները, այդտեղ կուտակվեն, դա էլ լուծում չունի։ Լուծումն այն է, որ Ադրբեջանը Կատարի նոյեմբերի 9-ի փաստաթղթի հստակ արձանագրված պարտավորությունը այն է, լաչինի միջանցքի անարգել գործողությունը, օպերատիվ աշխատանքը, դրան գումարած միջազգային արդարադատության դատարանի որոշումը կա կատարածի, եւ մենք ունենանք այս խնդրի լուծում այդ ճանապարհով, որտեղ կա պայմանավորվածություն, կա որոշված ճանապարհ, այդ ճանապարհը ճանապար միջանսկ միջանսկի, միջանսկի կարկավիճակ ունի եւ ռուս խաղապանները պետք է այնտեղ Ադմիջանսկի իդեա իր սպարտավորությունները իրենց մասով կատարեն։ Դուքի շատ ակեցիկ պաշտոնական Բաքվի այսօր տարածած կեղծ լուրը, որ Հայաստանը կուտակումներ է անում սահմանին, arczո կսա գնահատում եք որպես նոր էսկալացիա լեգիտիմացնելու փորձ։ Միանշանակ սա նոր սադրանքի կոպիտ ասած սոուսինախա պատրաստման փուլն է, որովհետև արդեն քանի օր է նման հայտարարություններ արվում են միտեսակ այն չի ասի որ շատ հավանական դա է որ մակիախի նիստին ընդառաջ դա տեյ ունենա բայց դա ըստեղության ադրբեջանի ձերքին ճշմար լծակ է միշտ ռազմական էսկալացիա եւ միշտական զերագիր ցանկացած բանակցությունից առաջ ռազմական այո ռազմական էսկալացիա ռազմական էսկալացիա էսկալացիայի վտանգ սպառնալիքի լեզուն իրենց ձերքում եղել է միշտ ճշմար գործիկ ամենայն դեպս վերջին տարիների ընթացքում եւ մենք դա տեսել ենք ոց արվել մի քանի օր հայտարություններ հետո հարցակում Բայց թե գիտեք, ինձ վրա հարցակվել են, կրակել են եւ մենք պատասխան, իհեն վերեժի օպերացիա արեցինք կամ պատասխան կրակ բացեցինք եւ այլն եւ այլն։ Դա մենք տեսեր են գիտենք։ Պարոն Մարոյան, Բաքվի համար անհետևանք անցնող անվտանգության խորհրդի նիստերը ինչ որ իմաստով կարող են արྩակել։ Բաքվի зерքերը, հետեւաբար շատ կարեւոր է, որ այդ նիստերը Բաքվի համար կոնկրետ, եթե ոչ տնտեսական, ապա գոնե քաղաքական հետեւանքներ ունենան։ ու Ինչ աշխատանք է տանում Հայաստանի իշխանությունը միջազգային գործընկերների հետ, որպիսի աշխատանքներ տարվել են ու դա նոր բան չէ, շուրջ 4-ամիս այդ աշխատանքները ընթացքի մեջ են եղել եւ տարվում են։ Երբեք որեւե մեկը չի կարող երիաշխavorել, որ մաքիամատանգության խորդ գնալով դուք ունենաս երիաշխavorված քես համար դրական ակնկալիք կամ ընդհակառակը։ Միջազգային նաեւ կարգը այնքան է խաթարված, որ որեւե մեկը չգիտի ինչ, ինչ երկ կլինի։ Այս պայն Հայաստանի Հանրապետությունը անում է բոլոր հնարավոր ֆայլերը, այսինքն արվում է բոլոր հնարավոր ֆայլերը եւ բոլոր նարավոր խաղացողներ հետ աշխատանքի տարում, որ ունենանք այն արդյունքը, ինչի մասին մենք խոսում էինք, հա։ Այսինքն մենք ի՞նչ ենք ողջել։ Միջազգային փաստա հավաքում տեղում իրավիճակը գնահատելու։ Մենք ի՞նչ ենք ողջել։ պանջել, պանջել ենք դատանի ողորմման կատարումը։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի գործարկումը, որ լաչին միջանցով գործի, եւ մեր պահանջները խաղացեր պահանջներ են, այսինքն ադրբեջանը անդադար նաեւս նարատիվներ է տանում, որ Հայաստանը քանոր դիմես մակյանտանցի խորուրդ արդյոք չի նշանակում, որ խաղաղության գործընթացից Հայաստանը դուրս է գալիս եւ այլն այնմանատիպ պրոպագանդա է տարվում նաեւ ադրբեջանական մամուլով եւ ես իմաստով, գիտեք, այսինքն որ դուրս է գալիս 120.000 մարդun սովի մատնելը դա կառուցողական քայլի ադրբեջանի կողմից Պաշայստանը որ փորձե անում 120.000 մարտուշայերը ներկայացնել, որտեվ նրանք ներկայացված չեն միջազգային ատյաններում եւ բարձրացնել ցեղասպանության վտանգի մասին, этնիկ զտման վտանգի մասին, դա ոչ կարուսողական է, դա խահ, դա խաղաղության գործընթացի դեմ քայլ է։ Իսկ սա այն հասձևակերպումներն են։ Այս մասով կարող եմ ասել, որ Հայաստանը իրենից հասանելի քայլերը արել անում է եւ կանի, նաեւ ոչ միայն համատասխան ցուցի նշանակման ու նաեւ այդ ընթացքում եւ դրանից հետո երբ որ կսկስվի որեւէ ռեզոլյուցիայի նախագծի նախապատրաստում կամ հայտարարության նախապատրաստում չգիտեմ որը որ, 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 որ կլինի բայց որեւէ մեկը չի կարող ասել որ այդ ֆայլերը բավարար են եւ այդ ֆայլերը կտան վերջնական արդյունք եւ արդյունք որը որ մենք ենք ուզում այդպիսի արդյունք ասենք մենք մեզանից հասանելիք եկեք անենք եւ միջազգային հարության նեկաչների հետ աշխատենք ունենան կետ արցունքը թե ի՞նչ արցունք ունենանք սպասենք կտեսնենք ադրբեջանը աղտամով օկնություն է առաջարկել արցախային լեռնային Ղարաբաղի բնակչությանը ինչու է կմերժում գիտենք նախ հայաստանը էստեղ դերակատար չի հայաստանը ոչ մերժողն է ոչ ընդունողն է ոչ է ը... Ոչ էլ աղդամի ճանապարհով խոսակցություն var ու է, թոսակցությունը գնում է Լեռնային Ղարաբաղ։ Այսինքն Հայաստանի իշխանությունը կողմ է, որ պիսի Լեռնային Ղարաբաղի բնակչությունը աղդամով օգնություն ստանա։ Հայաստանի իշխանությունը չի քննարկում այդ հարցը, որովհետև Հայաստանի իշխանությունը մանդատունի Լաչինի միջանցքի մասով խոսելու ու այդ այդ հարցով է խոսում։ Ինչու՞, որովհետև Լաչինի միջանցքով ունենք մենք բանակցություն, ստորագրություն դրած փաստաթղթի տակ, եւ այդ մասով ունենք պատասխանատվություն եւ իրավունքներ, որը բ Մնացած հարցերը։ Գիտեք, աղդամի ճանապարհը միակ ճանապարհն է։ Բազմաթիվ ճանապարհներ կարող են լինել, սնունդ տեղափոխելու, գիտեմ, ինչեր անելու, բայց այդ ճանապարհները լաչինի միջանցք չեն կոչվում, եւ այդ ճանապարհները ճանապարհներ չեն կարող համարվել անցալվել, եթե դա պայմանավորվածություն արդյունք չի։ Որովհետեւ վերջին հաշվով նաեւ սա միայն սնունդի հարց չի։ Այստեղ Հայաստանի հետ կապը պայելու հարց է։ Եթե դուք նայեք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ինչի հիմնվա՞ր է նաեւ արտար այդ ամենը հայաստանի հետ կապը պահելու մասին է հայաստանի հետ հատուկ կապ ունենալու մասին է անկախ եթե 7 գնակ 90-ականների անվտանգության խորհրդի բանաձևերին լաչինի միջանցքը միշտ քննարկվել է որպես հայաստանի հետ կապը պահելու հարց որպես էթնիկ զտումը կանխարգելելու կան հարց եւ այս իմաստով չի կարող այն փոխարինվել որևէ այլ ճանապարով բազմաթիվ ճանապարներ կարող են գործել երբ որ կլինի կարկավորում բայց լաչինի միջանցքը պետքա միշտ գործի, որտեվ դա աստեյության այս պայհի միակ հնարավորությունը, միակ ճանապարհն է, որը որ կապում է Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ։ Եվ այդ պայմանառությունը եղել է, եւ դրա տակ դրված Իլհամ Ալիևի ստորագրությունը, որտեղ հստակ 4 անգամ նշված է Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղի տարածք Փաստականներ, որոնք պետք է եւ կարող են վերադառնալ Լեռնային Ղարաբաղի տարածք եւ դրատակ տեղակայել Իլհամ Ալիեւը։ Պայմանավորվածություն, որը Ալիեւը չի կատարում, որ ինչպես ակնհայտ է, միջանցքը ծացելու այլ ուղիների մասին, ըստ կոմերսանտի, Լավրովն առաջարկել էր բացել աղտամի ճանապարհը մեկ օր անց Լաչինը, բայց Ղարաբաղի հայերը պայման են դրել, որ Լաչինը բացվի ոչ թե մեկ օր հետո, այլ միաժամանակ, իսկ հետո պահանջել են, որ աղտամով ադրբեջանական ապրանքներ չմատակարարվեն։ Հետո տ դала, ես հիմա մեջ բերում եմ վերաշարադրած կոմերսանտից եւ փոխսիչումը տեղի չունեցել։ Արցախի իշխանությունը ոստեական չի, չի հերկել այս լուրը։ Պարոն Մարքյան, ռուսական կողմի միջնորդությամբ Ադրբեջանի հետ պայմանավորվելու միջոցով Լաչինը բացելու հերանեկար։ Կա։ Գիտենք, որ ովեի բան չի կարի բացարել, մեծ քաղաքականության մեջ նման հարցեր չեն կարող բացառել, որ եթե նախորդիվ ունեցել ենք ռուսաստան շրջապակում։ Ունի հստակ պարտาวորություններ։ Արցախի կողմից Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարության հայտարություն կա այդ հրապարակման վերաբերյալ որտեղ նաև հստակ նշված է որ Լավրովի Բաքու այցի ժամանակ նա հայտարարել էր որ Լաչինի միջանցկում անցկացի չպետք է լինի գիտեք շատ հարցեր կան որ կայլի ակնարկել բայց այստեղ կարևոր հանգամանքն այն է որ տեսեք Վագիֆ Խաչատրյանի առևանգման դեպքը հստակ ուերց է այսինքն մի ձեռքով դուք առաջարկում եք ինչ որ լուծու՝ յյուս зерքով մարթե կառևանքում եւ նաեւ ուղերձ եք տալիս վերնայ Ղարաբաղում ապրող մյուս մարդկանց որ դուք կարող եք հեր լինել հերթական։ Նաեւ սաբոտաժի ենթարկելով այդ լուծումը։ Ձեզ փակալուողը։ Այսինքն գիտեք, եթե եթե վստահության կարուսման քայլեր են արվում, չեն կարող այդ վստահության կարուսման քայլերը արվել տապորով։ Տապորով վստահության կարուսման քայլեր չեն լինում։ Միջազգային հանությունը անդադար բակֆին կոչ արել, որ վստահության կարուսման քայլերի ամբողջ քորցիկակազմը իրենց ձերքում է եւ իրենք կարող են դստավության քայլերը կառուցել։ Պատկերացրեք մի իրավիճակ, որ լաչինի միջածկը գործում է, շատ հագիստ եւ որ առաջինի մեկ տարվան ընթացքում էլ գործում եւ այդ ժամանակ շրջանում Ադրբեջանն ասում է եկեք աղդամով էլ ճանապարհ բացենք, հա, այնտեղից էլ կարող եք գալ, չգիտեմ, ինչ որ բազա կլինի Սամել Բաբայանն է շատ դրա մասին խոսում, ինչ որ առեվտուր անել եւ այլն եւ այլն։ Այդ ժամանակ այդ առաջարկը ինչպես կանցնի դա շուկա լաչինի միջոց հայաստանի հետ կապը անարգել կա գործում այնքան ասում են եկեք մի հատ ճանապարհ լեն կողմից բացենք դա լրիվ այլ առաջարկ կարող լինել լեռնային Ղարաբաղ ադրբեջան շփման վստահության վերականգնման ապագա իրավունքների ապահովության հարցերի քննարկման իմաստով բայց բլոկադան ենթարկել ամբողջ տարածաշրջանը մարդկանց սովի մատնել հազարավոր երեխաներ հղիկան այդ ծերեր տարեցներ հաշմանդամներ հա բերել հասցնել սովամաության դուրը ու ասել այ դրա արդյունքում մենք ունենք մի հատ առաջարկություն ունենք դա միջազգային հարցան համար անցնում է հետեւյալ կերպ որ սնունդը կոբիտ ասած հացը կիրառվում է որպես սովը հացից ձերկելը կիրառվում է որպես զենք անդեմ լեռնային Ղարաբաղի ժողովրդի որ նրանք ընդունեն ինչ որ նախապայմաններ Եվ ի՞նչ մասն է որոշող աներնային հարաբերությո՞ւն այդ նախապայմանները ընդունում են թե չեն ընդունում։ Լավրովի հետ առաջարկը իրենք քննարկում են թե չեն քննարկում։ Դրա անցածքում ընդդեղ Մարտեն Արևանգում հետո ի՞նչ է լինում։ Եվ ընդեղ բազմաթիվ հարցեր կան։ Պան Մարուսյան, անդի անվտանգության այդ կապը բազմաթիվ հարցեր Բաքուն այդպես էլ չի ծածում Լաչինի միջանցքը, անկամ եթե անվտանգության խորհրդից այսպես ասեմ դրական վճիր ստանանք կամ անկամ եթե լինի բանաձև որն է հայաստանի եւ լեռնային Ղարաբաղի իշխանությունների պլան բ ի՞նչ էք մտածիքները Գիտեք, եթե փիք չկա, լի պլանները նախապես հրապարակել, թե ի՞նչ պլաններ կան։ Բազմաթիվ պլաններ կարող են լինել, բազմաթիվ գործիքներ կարող են օգտագործվել եւ այդ շարքում ակվանտանգության խորտը գործիքներից մեկն է։ Եվ գիտեք նայե այդ լոբինգը կան դաթար Հայաստանում որ մենք պետքա օր առաջ դիմենք մաքյան ատանցության ժամին երկու ամիս առաջ պետքա դիմենք ու շատ ծրել ենք հիմա եկ, մարդիկ կան ասում են շուտ ենք դիմել միգուցե պետք է լի աշխատել գիտեք բազմաթիվ քարտիկներ կան թե որ գործիքը երբա պետք է օգտագործել եւ այլն եւ այլն այս պահին մենք ունենք մաքյան ատանցության խորտի դիմում ակնկալվող քննարկում եւ ակնկալում ենք հստակ միջոցառումներ Լաչինի միջանցկի վերաբացման, դատանի որոշման, միջանկյալ որոշմանի կատարածման նոեմբերի 9-ի փաստաթղթով ամրագրված պարտավորությունների կատարման առումով։ Եկեք դե այդ ուղությամբ կոնսենտրացնենք մեր ջանքերը։ Մեր ջանքերը որպես պետություն Սփյուռքի իր ջանքերը կարող է կոնսենտրացնել իլոբիցտական գործնեայությամբ, հա կսեկտորը իր գործնեայությամբ, իրապաշպան կարույցները, հա։ Եվ տեսնենք ինչ արցուն կունենանք, որից հետո ըստ այդ արցունքի կշարունակենք գործել։ Բայց այնու որ մենք չենք կարող ուղղակի зерքերներից ցալած նստել եւ նայել թե ինչ է տեղի ունենում, հա, մեր հայanakistների հետ, դա միանշանակ է եւ Հայաստանը միշտ իր դորցիկակազմը կիրառել է, շարունակելու է կիրառել այդ իմաստով։ Ինչ փոլում են խաղացան պայմանագրի շուրջ շնթացող բանակցությունները։ Իրենք վերջին հանդիպումը ելել է Մոսկվայում, գիտեք, որից հետո հը սպասվում են կարծում եմ սեպտեմբեր ամսին նոր հանդիպումներ բայց արդյունք կա մի քանի անկախ եւ վարչապետի եւ արգոզ նախարի կոմից կան հայտարություններ արված որ այն գործողությունները որ ադրբեջանը անում է դրանք հաթարում են ամբողջ խաղացան գործընթացը եւ նաեւ տանում են զրոացման հայաստանը դուրս չի եկել այդ process-ից եւ դուրս չի գալիս շարունակում է այդ process-ին հավատարի մնալ բայց այստեղ ինչպես ասում են տանգոն միայնակ չեմ բարում այսինքն հակառակ կոմա պետք է այդտեղ այդ գործընթացի շարունակության իմաստով։ Այսինքն մենք մեր մասով հանացական պայմանագրի նախագծի վրա աշխատանքները շարունակում ենք, այդ պատասխանների վրա աշխատանքները շարունակվում են, ասենք որևէ բան այդ իմաստով դաธารած չէ։ Բայց այն գործողությունները, որ մենք ունենք, դրանք բնավ չեն նպաստում այդ գործընթացի ավելի արդյունավետ, ավելի ինչ-ի արդյունք տվող քայլերին, հա։ Պաշտոնական Բաքուն այսօր հայտարարել է, որ Հայաստանը Ադրբեջանիից տարածքային պահանջներ ունի կամ չի դատարել ունենալ, ինչպես կողմնաբանեք։ Էս պայն Ադրբեջանի զինված ուժերը գտնում են Հայաստանի հարաբեության ինքնիշխան տարածքում։ Ադրբեջանը պարտավոր է իր զինված ուժերը դուրս բերել խորթային միության վարչական սահմաններից դուրս, որը որ, որ Ալմատիի հర్చակագրով ճանաչել է որպես Հայաստանի հարաբեության ինքնիշխան տարածք, եւ ըստ էութիան են ինչ հայտարարություն որ արվում է, դա վերաբերվում է ադրբեջանին, որովհետև Հայաստանը Ա, ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ որևէ ոտնձգություն չի իրականացրել։ Միջդեռ մենք ունենք դրա հակառակը։ Վերջին սեպտեմբերյան դեպքերը դրանից առաջ ընդհանուր առմամբ շուրջ 150 եւ ավելի քառակուսի կիլոմետր տարածք Հայաստան-ադրբեջանի ինքնավարտածից այսպայն օկուպացված է ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը պետք է իր զորքերը դուրս բերի, ադրբեջանը պետք է նոեմբերի 9-ի փաստաթղթի համահունջ Բոլոր ղերիներին, ռազմագերիներին, Կարակաչական անձանց, Վերջին շրջանում առևանգված անձանց, բոլորին փոխանցի Հայաստանի Հանրապետությանը եւ նաեւ դելիմիտացիայի գործընթացի հետ կապված հիմք ընդունի Ալմաթայի հర్చակագրով համապատասխան 1975 թվականի քարտեզը, որը դելիմիտացիայի գործընթացը տեր է ունենա։ Ադրբեջանը ունի բազմաթիվ պարտավորություններ, որ չի կատարել։ Մինչդեռ Հայաստանը ասի մասով բਾਰੇխիղճիր պարտավորությունները կատարելով գնացել է, բայց ես հակառակ կողմից ստացել են ինչի մասին ես արդեն խոսեցի։ Բոլոր նման հայտարությունները հենց չունեն։ Այսինքն, տեսեք, երբ որ մենք բարձրաձայնում ենք Լեռնային Ղարաբաղում ժողովրդի էթնիկ զտման վտանգի, ցեղասպանության վտանգի մասին, նրանք ասում են՝ «Ա, ուրեմն դուք ունեք տարածքային պահանջ մեզանից»։ Միջդեռ որևէ հիմք չկա դա հայտարելու։ Մարդու իրավունքների, մարդկանց զանգվածային իրավունքների խնդիրները տարածքային վեճերի հետ կապ չունեն։ Եվ որևէ երկիր նույնիսկ չի կարող ասել, որ մարդու իրավունքների զանգվածային իրավունքների հարցերը, հա, երբ որ մի մարդու իրավունքի հարց չի, հա, հազարավոր մարդած իրավունքների հարցեր են իր երկրին խնդիրներ։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ Ադոլֆ Հիտլերը համարում էր իր երկրի տարածքում արված է իր երկրին գործը, երկրորդ համաշխարհային պատերազմի արհավիրքից հետո առաջադեմ մարդկությունը որոշումներ ընդունել, որ այլևս մարդու իրավունքների խնդիրները չեն կարող լինել երկրի ներքին խնդիրներ եթե Ադրբեջանը փոր հումը անում որպես իր երկրի ներքին խնդիր, դա անկալում չունի եւ չի ինկալվելու եւ դա իր երկրի ներքի ներքին խնդիրը չի, չի կարող համարվել։ Չի կարող մի երկիր որոշել կոտորել մարդկանց, հա, կամ этնիկ զտման ենթարկել, ասել սա իր ներքին գործն է։ Եսինչ ուզում անում եմ։ Դա է 46, 47, 48 լավ, ՄԱԿ-ի իրճակագրի ընդունմից հետո լավ, 50 թվականից հետո։ Եվրոպական կոնվենցիայի ընդունմից հետո այլևս այդպես չի եւ չի կարող լինել։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր աղավարում այսօր հաട്ടുքանzարությունների դեսպան Էդմոն Մարուկյանն է։ Կհանդիպենք։